Առանցին մնացած եք Արեգին Գաթողիկոս։ Մեն մենակ։ Ես կարող եմ նույնիսկ ձեզ վկայաբերել, որ ինքը նույնիսկ իր սեփական բջջային հեռախոսով չի հաղորդակցվում, այդպիսի վախերի մեջ է։ Ինքը երեց կանանց հեռախոսներ է վերցնում եւ շփումների մեջ այլոց հեռախոսներով է շփվում։ Մի բան, որ ցույց է տալիս, թե ինչպիսի վախեր են հիմա վեհարանում կուտակվել։ Եվ սա չի կարող շարունակվել, որտեվ ինչ ասել է ամենայն հայոց կաթողիկոսը սեփական տանը, մայրաթորում, վեհարանում Մի չգնա շփվել ժողովրդի հետ։ Ի վերջո, վեհապարին կամ թագավորին, ով է վեհապար եւ թագավոր դարձնում։ Ժողովուրդը։ Եթե ժողովուրդը քեզ չի ճանաչում, քանի գրոշ արժի այդ տիտղոսը։ Բայց ինտիմությունը փորձում է ապահովել հասկանում ենք, չէ, որ փորձերի մասին չէ խոսքը։ Ես ճեմարանական անցյալ ունեմ եւ ես իմ աչքի առաջ տեսել եմ Վազգեն Վեհապարի նկատմամբ այդ ակնածանքը, այդ խորհուրդ նվիրումը մեր ժողովրդի։ Ես երեխա էի, հիշում եմ Վեհապարի մուտքը օպերայի հրապարակ, երբ մենք Արցախի վերամիավորման ուղղված այդ ցույցերին էինք մասնակցում։ Ես հիշում եմ Վեհապարի խոսքը ինչքան սթափեցնող եւ զգաստացնող էր առհասարակ։ Երազել կարելի է այդ ժամանակների մասին։ Եվ կարծում եմ, որ մեզ հիմա հենց այդպիսի խոսք է պետք, այդպիսի կշիռ է պետք։